Շատ հիանալի հնարավորություն էր նմանատիպ ծրագրերին դիմելը եւ ապագայում նաեւ ուսումը շարունակելու դրսում։ Սա նաեւ այն մի քայլ առաջն էր, որ ինձ փորձեց ավելի օգնել ու մոտիկացնել իմ երազանքին։ Դասընթացը շատ կարեւոր է ինձ համար, շատ կարեւոր հմտություններ է եւ գիտելիքներ է տալիս։ Գավառի երիտասարդների տուն բաց երիտասարդական կենտրոնի երիտասարդները ներկայացնում են աջակցություն ամերիկյան տարածքներից հանցին ծրագրի վերաբերյալ իրենց ակնկալիքները, կարծիքն ու տպավորությունները։ Ծրագիրն իրականացնում է Միջազգային կրթության ամերիկյան խորհուրդների Հայաստանի Հանրապետության ներկայացուցչությունը, Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատան ֆինանսավորմամբ։ Կենտրոնում հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին իրականացվել են 6 դասընթաց հանդիպումներ։ Առաջին հիմնասյունը հանդիսանում էր անգլերենը, որպես կամուրջ դեպի աշխարհ։ Երկրորդ հանդիպման ընթացքում քննարկել ենք ԱՄՆ կրթական համակարգը եւ համալսարաններին դիմելու գործընթացը, երրորդում խոսել ենք Ամերիկայի մշակութային բազմազանության մասին, չորրորդում խոսել ենք շրջանավարտների հաջողության պատմությունների մասին, հինգերորդում խոսել ենք ԱՄՆ պատմության մասին, այսօր խոսում ենք ապագայի հմտությունների վերաբերյալ։ Դասընթացավարի տեղեկացմամբ եւ մասնակիցների հավաստմամբ այս դասընթացներին տրամադրվող տեղեկությունը հնարավորություն է տալիս կենտրոնի տարբեր տարիքային խմբերի մասնակիցներին ծանոթանալու ամերիկյան մշակույթին, զարգացնելու հմտությունները եւ կապ հաստատելու ԱՄՆ Հայաստան փոխանակման ծրագրերի շրջանակների հետ, ամրապնդելով կապերն ու փոխըմբռնումը երկու ժողովուրդների միջև։ Շահառուները հանդիսանում են հիմնական թիրախային խումբը 18-ից 25 տարեկան երիտասարդներ, ովքեր դիմել են ծրագրի համար եւ հաջորդ փուլ հասնելու պարագայում հրավիրվել են սեմինարների։ Այս սկզբունքով ենք որոշել, հիմնականում ուսանողներ են հանդիսանում, ովքեր հետաքրքրված են Միացյալ Նահանգներով, նրա ժողովրդավարությամբ, ժողովրդավարական արժեքներով։ Ծրագիրը եզակի էր իր ինքնատիպությամբ, թեմատիկ ընդգրկվածությամբ։ Մենք ուսումնասիրեցինք նաև ԱՄՆ մշակույթի տարբերությունները եւ առնչությունները մեր իրավական համակարգի հետ եւ ինձ շատ հետաքրքրեց նաև մասնագիտական այդ առնչությունները։ Հիմնական անդրադարձանք նրանց մասին, որ ինչ մասնագիտություններ են արդիական 21-րդ դարում, որ հետագայում մենք կարող ենք աշխատել այդ ուղղությամբ եւ թե ինչպես ճիշտ գրենք մեր էսսեները, ինչ ներկայացնենք, թե ինչպես ճիշտ ներկայացնենք մեզ կոնկրետ այլ հարթակներում, միջազգային հարթակներում։ Այնպիսի գիտելիքներ ենք ստացել, որը ապագայի համար շատ կարեւոր է, օրինակ ինչպես ԱՄՆ-ում կրթություն ստանալ, առհասարակ ԱՄՆ-ի մշակույթի մասին եւ այլն, ու հմտությունների հետ կապված թիմային աշխատանքն է առհասարակ շատ բարելավում, առաջնորդական հմտությունները եւ այլն, ու այնպիսի հմտություն ու գիտելիք են, որ ապագայում գրեթե բոլոր տեղերում անհրաժեշտ են։ Դասընթացներն անցկացվել են նաև գործնական աշխատանքների ձևաչափով։ Ձեռք բերված հմտությունները դասընթացի մասնակիցները ներկայացրել են անհատական եւ թիմային աշխատանքների միջոցով։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։